Նախադեպը չունեցող եւ իր տեսակով չկրկնվող մասշտաբային որակի նշան Էքսպո 2025 ցուցահանդես վաճառքն այլևս իրականություն է։ 3 օր շարունակ Մերիդիան Էքսպո կենտրոնում որակի նշան ընկերությունը BS Cosmo ընկերության հետ համատեղ առաջին անգամ Հայաստանում ցուցահանդես վաճառք իրականացրեց, որի գլխավոր հովանավորը Այգ Գրուպ ընկերությունն էր։ Հատուկ Էքսպոյի եւ բոլոր հյուրերի համար Էկո Մոտորս ընկերությունը, որը եւս իր տաղավարով ներկայացավ հաճախորդներին, բոլոր հետաքրքրվողներին տրամադրեց 3% զեղչ, ինչպես նաև էլեկտրական մեքենաների համար 5 տարի կամ 200 հազար կիլոմետր երաշխիքային սպասարկում։ Փորձը շատ մեծ է, հարուստ է եւ շատ հետաքրքիր հաճախորդների հետ կապված, որովհետեւ բոլորը մեկ հարթակում կարողանում են ծանոթանալ միանգամից մի քանի տեսակների բեռնատարների հետ։ Գլխավոր հովանավոր Այգ Գրուպ ընկերությունը կաթնամթերքի ու պանրային լայն ու հարուստ տեսականին ներկայացնելու էր եկել իր տաղավարով, շեշտը դնելով հենց որակի վրա։ Էքսպոն մեզ տալիս է, որ մարդիկ ճանաչեն տվյալ ապրանքանիշը, համտեսեն, զգան որակը։ Արդեն 15 տարի հայկական շուկայում հայտնի Soft Red ընկերությունը այս տարի եւս իր մասնակցությունն էր բերել Էքսպոյին։ Որակյալ տնտեսական ապրանքներ, որոնք համապատասխանում են միջազգային ստանդարտներին կարգախոսով։ Մեր ընկերությունը ամեն տարի մասնակցում է տարբեր ցուցահանդեսների, թե տեղական, թե միջազգային, հայկական սպառողներին մեկ անգամ եւս ցույց տալով մեր արտադրանքը եւ նորությունները։ Էքսպոյին իր մասնակցությունն ուներ նաև MySpace ընկերությունը, որը ներկայացրեց ինչպես Հայաստանի առաջնային շուկայում կառուցապատողների գույքերը, այնպես էլ Կիպրոսի եւ Դուբայի շուկաներինը։ Կառուցապատողները Էքսպոյի շրջանակներում հանդես եկան հատուկ առաջարկներով, հնարավորություն տալով մարդկանց տարաժամկետ պայմաններով եւ քիչ կանխավճարով գույք ձեռք բերել արտոնյալ պայմաններով։ Կարևորում ենք նման միջոցառումներին եւ մասնակցությունը եւ կազմակերպչական հնարավորությունները, որի շնորհիվ մենք ձեռք ենք բերում եւ լավ ծանոթություններ եւ իհարկե մեր ծառայությունները կարողանում ենք ճիշտ ներկայացնել։ 3 օր շարունակ մեկ հարթակում համախմբվեցին ավելի քան 150 հայկական ընկերություն։ Էքսպոյին մասնակցեցին այն ընկերությունները, որոնք անցել են որակի վերահսկման կրկնակի լաբորատոր քննություն ու ներկայացել իրենց արտադրանքով, ապացուցելու, որ իսկապես արժանի են որակի նշան կոչմանը։ Քնարիկ Պետրոսյան, Վահրամ Ավոյան, Ժամը լրատվական։